Հնդկաձավարը համարվում է ձավարեղենի թագուհի։ Հիմնական հատկությունը այն է, որ օրգանիզմից դուրս է հանում ռադիոակտիվ նյութեր, մեծացնում է մկանային ուժը, օգնում է նյութափոխանակության խանգարումների դեպքում։ Արդեն լվացված հնդկաձավարը լցնում եմ կաթսայի մեջ, հաջորդաբար լցնում եմ կտրատած սոխ, սխտոր, տոմատի մածուկ, աջիկա, եռացրած ջուր, ծովի աղ, համեմունքներ, յուղ, կափարիչը փակ վիճակում 20 րոպե թույլ կրակով եփում եմ, այնուհետև վրան ավելացնում եմ կանաչ կտրատած սոխ և քերած գազար։ Եվս 5 րոպե եփելուց հետո մատուցում եմ։ Շաբաթական թույլատրելի է երեք անգամ օգտագործել հնդկաձավար, քանի որ սպիտակուցի հիանալի աղբյուր է, դյուրամարս է, էկոլոգիապես մաքուր մթերք է, բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը։